California Dental Group, հմայիչ ժպիտ ամբողջ կյանքի համար։ Շատ ահավոր ատամի ցավեր ունի։ Ինձ խորհուրդ տվեցին, որ զանգահարեմ California Dental Group։ Երբ եկա office, ինձ շտապ ընդունեցին, բժշկեց անոթացա և ինձ վստահացրեց, որ ցավ պիտի չզգամ։ Insurance-ս հանգիստ ընդունեցին և ընդհանուր շատ գոհ, շատ հոգատար էր, ամեն ինչ լավ անցավ և շատ ուրախ եմ։ California Dental Group-ը առաջարկում է ֆինանսական հրաշալի պայմաններ. 1-800-734-5032